Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ով որ գայ ինձ հետ կփրկվի, եւ ով չգայ պիտի կործանվի, պիտի խորտակվի։ Սիրելի հավատացյալ քույրեր, եղբայրներ, սիրելի հավատավոր ժողովուրդ, երեկ, գիտեք, շատ շատերդ հավանաբար իմացան, որ մեր եկեղեցին տոնեց թարգմանիչ վարդապետների տոնը, տոնը ազգային տոն էր, որովհետև կապված էր գրերի գյուտի եւ նաեւ ամենակարևորագույն այն խնդիրը, որ պիտի լուծեին գրերի գյուտով, Աստվածաշունչը պիտի թարգմանվեր հայերենով եւ մարդը պիտի կարողանար կարդար եւ հասկանար Աստվածաշունչը։ Այն ինչ որ մինչեւ հիմա շատ-շատ քրիստոնյաներ անում են, կարդում են Տիրոջ խոսքը, որով նաեւ ծանոթանում են այն ճանապարհին, որը որ դեպի երկինք է տանում, դեպի Աստված է տանում։